վատը, երբ որ մանիպուլյատիվ են ցանկացած որևէ կողմ, դա կլինի կառավարությունը, թե դա կլինի ընդդիմությունը, թե դա կլինի քաղաքական ուժերից դուրս, քաղաքական դաշտից դուրս գտնվող ինչ-ինչ ուժեր, երբ որ իրենք փորձում են մանիպուլյատիվ, այսպես ասած, ձևով տարածել տեղեկատվությունը. Ես կարծում եմ, որ այն տեղեկատվությունը, որի մասին որ դուք խոսում եք, եթե դա իրոք հավաստի տեղեկատվություն է, դա տարիներ շարունակ թաքցվել է հասարակությունից, որովհետև քաղաքական կուսակցությունների առաջնորդները, ազգային ժողովի պատգամավորները, եթե իրենց կենսագրության մեջ ունեն նման արատավոր էջեր, ապա նրանք իրավունք չունեն գտնվելու նման դիրքերում. Եվ այդ տեղեկատվությունը ես կարծում եմ, որ չափազանց ուշացված է, դա պետք է լիներ, ասենք, հենց այն պահին, երբ որ տվյալ անձնավորությունը փորձում էր մտնել քաղաքական դաշտ, կամ ասենք քաղաքական կուսակցություն է ձևավորում, որովհետև ես էլ եմ կրկնում, եթե այդ տեղեկատվությունը, որը տարածվել է, դա ճիշտ է, դա նման անձին անթույլատրելի է ընդհանրապես քաղաքական դաշտում տեղ ունենալը. Այլ բան է, որ այդ տեղեկատվությունը ինչպես է տարածվում, այսինքն տեղեկատվության տարածման ձևը, այնպես ինչպես ասենք օրինակ ինչ-որ մի ձևով, ինչ-որ մի կերպ հայտնվում է համացանցում և շրջանառվում է, դա ես համարում եմ չափազանց բացասական, այսինքն եթե կա խնդիր քաղաքական դաշտի նկատելի ֆիգուրաներից մեկի կենսագրության հետ և նման կարգի խնդիր, ապա պետք է այդ խնդիրը պրոբլեմատիզացվի, բարձացվի այդ խնդիրը պաշտոնական, այսպես ասած, հարթակներում և նաև այդ խնդիրը դարձվի հասարակական քննարկման առարկա և գտնվեն լուծումներ այդ խնդիրը լուծելու։ Այսինքն, պրոբլեմը ես համարում եմ խիստ մտահոգիչ մեր քաղաքական դաշտի համար և ընդհանրապես քաղաքական գործիչների բարոյական, այսպես ասած, կերպարի համար, բայց միևնույն ժամանակ ձևը այդ խնդիրը հանրայնացնելու ես համարում եմ նույնպես խիստ դատապարտելի։ Այսինքն մարդը, ում մասին այդպիսի բան խոսում են, նա ունի իրավունք իրեն պաշտպանելու և նա պետք է կարողանա հանրային կերպով, եթե նրան ներկայացում են նման, ասենք, ծանր մեղադրանքներ, իր կենսագրության հետ կապված նա և իր շրջապատը նույնպես պետք է կարողանան համարժեք հարթակներում և համարժեք հնարավորություններով պաշտպանեն իրենց։ Սա ձեր բարձրացած հարցի շուրջ, որը որ ես ինչքան հասկացա վերաբերում է կոնկրետ մեկ անձի, կոնկրետ մեկ քաղաքական ուժի ղեկավարի հետ կապված։ Այսինքն, իհարկե, մի անգամ էլ ամփոփեմ միտքս, ես դատապարտել եմ համարում նման ձևով տեղեկատվության տարածումը, բայց միևնույն ժամանակ նաև նշում եմ, եթե այդ տեղեկատվության մեջ նշված խնդիրները իրական են, ապա նաև շատ դատապարտելի եմ համարում, որ տարիներ շարունակ այդ խնդիրը չի բացահայտվել և չի բարձրաձայնվել և նաև անձը հնարություն է ունեցել մեր քաղաքական դաշտում էական դերակատարում։ Շնորհակալություն, և մեծերից ամփոփելով ես հարց բարձրացնեմ, եմ պիտի խնդրեմ մեր հարգելի բանախոսներին այդ հարցին պատասխանել, պարոն Սակուն, ձեզնից սկսենք, կորոնավիրուսը